հավեսա, ու դժվար հասցնեմ իզուր հելա, տավայ։ Բարև YouTube նայողներին եւ երկին բաժանորդներին, ժողովուրդ ջան, այսօր նկարում ենք մեր հերթական վիդեոն, տոնական ZLP ենք նկարելու այսօր։ Ու ժողովուրդ ջան, գոլդերը ես եմ գցելու, որտեւ շատ ուշակցում գոլդերը, դնում ենք դիկտատեր ու ինչով խաղանք։ Լավ, եկեք այսօր գրոմով փորձենք, ժողովուրդ։ Ու այսօր ժողովուրդ ջան, ինչպես գիտենք, բանն է հաղթանակի օրն է, շնորհավորում եմ բոլորին Ստոնի արթիվ։ Լավ, եկեք անցնենք կարտա ու շարունակենք։ Ժողովուրդ ջան, մեր առաջի կարտան Տիշինանա ու արդեն մի անգամից գցում են գոլդը, որ չհասցնեն օվերները լցեն ու մեզի խփեն։ Այսա գոլդի տոշկենը տեսել ենք, որը կրկնակի առավելությունը մեր համար վերցնելու։ Այսօր կփորձենք լիքը գոլդեր վերցնել ու տեսնենք ինչքանով դա մեզի կհաջողվի։ Կայնում ենք ստեջ, չենք վրազում, գնալու վախտնա։ Դավայ դա, օրա, շաֆտը արա, ոնց խփեց։ Ուտումա ՎՎ լատոն, ժողովուրդ ջան, գոլդը շնորհավորում ենք իրան։ Սա եթե չխփեն կհելեն վերև ու կգցենք։ Այն լավ չեն խփում։ Եկեք մի անգամից գցենք երկրորդ գոլդը ու թռնենք ստիս, որովհետև հաստատ մեզի բուբում են անում։ Так, հիմա գոլդը աչքի ստեյա, շատ լավա որ ստեյա։ Դու մերի։ Ոնց իրան կնենց է մենք։ Ինչ ասիք, նայեք լելի շաֆտնզի խփումա ժողովուրդ։ Դավայ, վիկինգ, այլ տես որ վիկինգիմ թե չկարանամ բրդեմ, վախա, չիտեր։ Չենք շնորհավորում սրան ու անցնում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, տեղափոխվել ենք շոսե կարտան, հեսա հելնենք ամենամեծ մոստի վրա ու միանգամից գցենք մեր առաջի գոլդը, որ ոչ մեկ շիֆ չունենա։ Հեսա գոլդի տոշկին մենք տենում ենք, նայեք սրան, հլը, վախքը, ասենք որ խփիր, արա, հորը թոշակը բարձրացավ, թե մորը դարա, հիմար, թո մեր համար սիրուն պայքարենք, էլի, օ, գեղեցիկ, կա, լայքերը ճապացնում ենք մի հատ ես գեղեցկության համար, սիրուն տերյուկով հելնում ենք վրեք ու վերցնում ենք, շնորհավորում ենք մեզ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ ժողովուրդ ջան, տեղափոխվեցինք մեր հաջորդ կարտան, էլի շոսե գցեց, բայց էսի ուրիշ շոսե է, ոչինչ, մի հատ է որոշեցի ստեք գցեմ, մի գոլդը արդեն գցել եմ ու էլի նույն տեղը։ Լավ, էլի ասենք դզեց։ Stopping baby. Նայք լելի շաֆտերը ինչպես միշտ, այս կարտը իմ շաֆտերն անպակաս են ժողովուրդ։ Արալ, շատ սիրուն ուտում խդզդին, շնորհավորում ենք մեր աղբորու, անցնում ենք մեր հաջորդ գոլդերին։ Դուք էլ լայքերի մասին մի մոռացեք, եկեք այս վիդեոյի տակ փորձենք հավաքել 1000 լայք ու կոմենտներում անպայման կլինի պրոմակոդ։ Հենց հիմա դու լայքը դնում ես ու կոմենտներում սպասի պրոմակոդին։ ժողովուրդ ջան, տեղափոխվել են գոդ 2042-ս, հիմա մենք եկեք վիդեո դանենք վերև, այ աղբերս, բիբիպ, հելանք վերև ու հիմա դինանք ինչ կլինի։ Այսա վսյո գոլդի տոշկեն ցենտրա, եւս մեկ առավելություն մեր համար ու հիմա արժի արդեն սրանց մաղել, որովհետեւ ոնց որ իրանք են մեզ խփում, սրանց դոն ենց է ես եմ իրանց խփելու ու վսյո էսի իմնա ժողովուրդ ջան, սենց հանգիստ երսում ենք մենք, շնորհավորում ենք մեզ ու եկեք անցնենք մեր հաջորդ գոլդերին։ ժողովուրդ ջան, տեղափոխվել ենք իմ ամենասիրած կարտեկից բրամզոնան ու հիմա եկեք մտնենք գոլդի տոշկեն գծի։ Ստե պրոստը մի քիչ գոլդի տոշկենը խառալնում, էդի չեմ սիրում, թե չէ օբշի կարտան շատ է դուրս գալի։ Արա այն, ախ դու կտղաս, դժվար է հասցնենք, եկեք փորձենք խփենք, դե դես բացվի, խփի մերա, արա դե լավ էլի, վերցնում է իշել, ոչ եմ չենք աղաղում ես տղունիկը, շարավորում ենք իրան ու անցնում ենք մեր հաջորդ գոլդերին։ Չավ, չէ չնացեքի կստեմ ատե կսենք, մեկա ես կարտան, մենք նորմալ չպայքարին գոլդին, երև ես երկրորդն էլ էլի չպայքարենք, հա, որտև չկա գոլդը, գտնենք որ պայքարենք, չէ, բայց գոլդը չկա, չկա գոլդը, ուրա գոլդը, չկա գոլդը,
Չկա ժողովուրդ ջան, ու կարող ես վերև նա։ Բայց էստե, արա չկա։ Ուտումա տոլկը տվույ, հա, տե, շնորհավորում ենք իրան ու անցնում ենք մեր հաջորդ գոլդենը, ներկու գոլդենը չհասանք։ Ժողովուրդ ջան, տեղափոխվել ենք այս ամենաառասվածային կարտիկից մեկը, Վոլշեպշտեին, որը այս կարտում համարյա շատ քչերն են կարում գոլդի տոշկակներ, որտեղ շատ խառն է, բայց դե, այս էլ իր հետաքրքրությունը ունի, ու եկեք հիմա տենանք գոլդի տոշկեն որդի է։ Ինչպես մի, արա ես սա տոշկեն, yeah, come on, լդավայ, this is shape you, օպա, սնց բան էր, օրո, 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 stopping, դիկ եմ իրեքիս եք եք եվ զմբրդեք, արա, շնորավորում ենք մեզ ժողովուրդ ջան, ու մեկ է մի հատ բան ասեմ, եթե ուզում եք մյուս վիդեոյում ես ցույց տամ իմ գարաժ ու իմ գարաժի հետ բանով ունեցածով խաղամ, ու ձեզ ցույց տամ, որ նա լավ ով վատ, ուրեմն ես վիդեոյում անպայման կգրեք այդ ամենի մասին, որ ուզում եք, ես սաբսկրայբ կանեմ, տենանք ինչ կլինի, եթե ուզեք կնկարեմ, անցանք առաջ։ Ժողովուրդ ջան, տեղափոխվեցինք իմ ամենասիրած կարտաներից մեկը, Yorkshire, ու գցում եմ հիմա մեր հերթական գոլդը։ Հիմա եկեք գոլդի տոշկին, մենք կարենք կարան գտնենք, ստե չէ ժողովուրդ, դրիվ բոլով ստեղ չի, որ այսը, yeah, նսրան տես, օպա, ընկնում ենք արանքներով, վսյո, նորից ու նորից վերնա, շնորհավորում ենք մեզ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, տեղափոխվել ենք Ռիո կարտան, գոլդը արդեն գցել եմ, ու գոլդի տոշկեն հլա ասենք որտեղ է, շատ կայֆ տեղադրե, վսյո, ու պարզիցե պարզա, որ էսի իմնա, շատ սիրում, վերցնում ենք մենք ժողովուրդ ջան, շնորհավորում ենք մեզ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին, ավելի ճիշտ, հա լավ, սպասեք մյա թելենք վերև մերնեմ գամ ու շարունակենք։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք ու գցում ենք մեր հերթական գոլդը, օրո, սա կնգել ենք մինուս, եկեք մյա էսա, գոլդի տոշկեն մենք արդեն տեսանք, օստրովեր, հելանք վերև ասինք ստե կլնի, հենա չէ, օյ, դոբլ, եկեք հելենք վերևինին ժող, վերևինը մեր համար ավելի հավեսա, ու դժվար հասցնեմ, իզուր հելա, դավայ, դավայ, օրո, ոնց ասենք, ուտոմա շաման ու գանգստարը երկուսն է բոմբե ժողովուրդ, էպիկ բա որոշեցինք անենք, են էլ լավ, ոչինչ, ամեն անգամ նեշի, որ մենք պտի վերցնենք, շնորհավորում ենք մեզ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, տեղափոխվել ենք մեր բոլորի կոմից սիրված սանդալ կարտան, հիմա եկեք Սպրոյստան գոլդը, այս կարտան շատ հարմար և փոքր է ու տոշկեն շատ հեշտ ենք գտնում, բայց ունի նաև իր դժվարությունը, որ հենց այդ շատ գտնելու պատճառով շատ մարդիկ են մասնակցում գոլդին ու դժվար ալնում վերցնելը, հիմա նայեք շուստրի տղուն, շուստրի տղեն չգիտի, որ իրանից շուստրի մարդիկ եկան, վերցնում ենք մենք ժողովուրդ ջան, շնորհավորում ենք մեզ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ժողովուրդ ջան, ու մենք հեսա կգցենք մեր այս տոնական զլպեի վերջին գոլդը, գնաց, ըհեն, ուրեմն դուք կոմենտներում կգրեք, թե ոնց անցա, ժողովուրդ ջան, լավ վիդեո էր, թե չէ, ի, արա խապեց, արա ես իմաց, օրո, հետևս էր, քյորը քյոր չտեսա, բայց որ ուզեմ կհասցնեմ, է, հապցե չկա, դավայ, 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 օպապա, չիտեր չեմ, նախորոք ասեմ, լագայի տարես մոտես, որտև դիկ եմ իրեքով բրդում եմ վիկինգ եմ երկուսին, տեսեք, հակ գերագր է, ոչ, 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 մենք չենք անում, շնորավորում ենք մեզ, ես կանով ավարտում ենք մեր այսօրվա վիդյոն, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին ու կոմենտներում, անպայման կգրեք ցանկանակ տեսնել իմ գարաժը հաջորդ վիդյոյում, թե ոչ, այսօրվա համար այսքաններ, ձերեք դիսեք գոլդլով այգորը, հաջողություն, ցտեսություն։ Մինչև մեր վիդեոն ավարտելը բոլորին խորհուրդ կտայի բաժանորդագրվել Վահակ Տեոյի գրավոյ կանալին, ալիքում կարող եք գտնել տանկի օնլայնի հետ կապված և այլ ֆիլմերի մասին վիդեոներ, ժողովուրդ ջան, օրինակ դեպի երազանք, մեծից փոքր, ուստի տանկի օնլայնի ստրիմներ, գովազներ, նաև երկային տեսահոլովակներ ալնում ալիքում, նենց որ կթողեմ ապիսանյոն տարբեր ոճի ալիքա, մտեք անպայման բաժանորդագրվեք։